մենք մի վարկյան մի հատ էս լայվս վերջացնեմ, հետո խոսենք հարգելի քաղաքացիներ, ավանդական ավտոլայվով այս անգամ լավ նորություններով 12-ի գործով նոր ավարտվեց առաջին դատական նիստը, դատավոր Արամայիս Ասատրյանի նախագահությամբ 16 մեղադրյալի մասնակցությամբ, իհարկե բարդ էր կազմակերպելը, բայց բավական կազմակերպած եղավ նիստը եւ տևեց մի քիչ ուշ սկսելով տևեց մոտ 4 ժամ մի քիչ ավել, որի ընթացքում դատարանը նախնական դատալսումների շրջանակներում քննարկեց բոլոր հարցերը, եկավ, հասավ եւ քննարկեց մեղադրյալների խափանման միջոցների հարցը։ Բոլոր 16 մեղադրյալների խափանման միջոցների հարցը դատարանը կարողացավ քննարկել եւ որոշում կայացնել։ 16-ից 4-ը կալանավոր չէին, կամ բացակայելու արգելքեր, կամ վարչական ըսկողություններ, ու այդ մասով էլ վարչական ըսկողությունը ավելի մեղմացվեց ու նկատմամբ որ վարչական ըսկողություններ 12-ը կալանավոր էին, որոնցից 8-ը քնային կալանքի ներքո էին, 4-ը բանտային կալանքի ներքո էին, եւ դատարանը բոլոր 12-ի վերաբերյալ նույն բնույթ որոշում կայացրեց, փոխեց խափանման միջոցը, փոխեց կալանք կամ քնային կալանք խափանման միջոցները, դրա փոխարեն կիրառեց երկու խափանման միջոց։